Խնդրում եմ գործողությունը այս պահից Ծանուցագիրը ներկայացրեք։ Ծանուցագիրը ներկայացրեք։ Մի րոպե, ընկեր ջան, հանգիստ, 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 հանգիստ։ Ծանուցագիրը ներկայացրեք, ես կանջատեմ։ Ծանուցագիրը ներկայացրեք, քննչական գործողությունը սկսեք, ես կանջատեմ։ Ծանուցագիրը ներկայացրեք, խնդրում եմ։ Դուք այս բաները այստեղ Ես այստեղ, հիմա այստեղ եմ գտնվում, ինչ տարբերություն ձեզ համար։ Ես կուսակցության վարչության անդամ եմ։ Անջատեք, կներկայացնեն գործով, ինքը գաղտնի քննչական գործ։ Ես չեմ նկարում, խնդրում եմ, ես չեմ նկարում, ես Գոշին եմ Ո՞վ է նկարում։ սեփականատերը կամ տարածքի Տարածքի սեփականատերը չեմ կարող ասեմ ով է։ Պետք է անջատեք, Ես ձեր փաստաթուղթը չեմ նկարում։ Մեկ տվեք, ես նայեմ, մենակ։ Դուք ինչ կապ ունեք։ Ես էլ եմ կուսակցության վարչության անդամ։ Ո՞ւմ է պատկանում այս տարածքը։ Ես ծանուցագիրը չեմ տեսել։ Հեռախոսը անջատեք։ Դուք արդեն սկսել եք ձեր գործողությունները։ Մենք սպասում ենք փաստաբանին։ Մի հատ Սերգեյին զանգի, էլի։ Մենք փաստաբանին ենք սպասում։ Փաստաբանը թող գա, ձեր քննչական գործողությունները հենց սկսեք, մենք կանջատենք։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես տեսնում եք, առավոտյան ժամը 7-ին այսպես դիմակավորված անձինք մտան Մայր Հայաստան կուսակցության գրասենյակ։ Ոչ մեկին չեք բանում։ Այն ինչ ստեղ ասում։ Ասում են, որ քննչական գործողություններ պիտի իրականացնեն։ Չէ, մինչև չեք բացում։ Իհարկե, որքան էլ ծանուցագիրը մենք պահանջեցինք, այդպես էլ թույլ չտվեցին, որպեսզի ծանոթանանք։ Հիմա սպասում ենք փաստաբանին, որպեսզի սկսեն իրենց քննչական գործողությունները, բայց մինչ սկսելը արդեն իսկ թույլ չէին տալիս, որպեսզի նկարահանում իրականացնենք, թեև օրենքի պահանջ այդպիսի չկա, որ մինչ քննչական գործողություններն արգելվի նկարահանումը և իրավունք չունեն առանց փաստաբանի ներկայության իրենք որևէ գործողություն իրականացնեն։ Հիմա մեր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանի աշխատասենյակում են քննիչները և դիմակավորված անձինք։ Մինչ այլոց այս երիտասարդը արդեն ի սկզբանե հեռախոսը իմ ձեռքից ապօրինի կերպով խլում էր։ Դուք քննչական գործողությունը սկսեք, փաստաբանը գա, մենք կանջատենք։ Հիմա կանջատ։ Հա, ի՞նչն է ձեզ խանգարում։ Ոչ մի բան չի խանգարում։ Ասեք կանջատեք։ Հասկացա։ Դե, բայց կապրիզով չի, էլի, օրենքի պահանջ գոյություն ունի։ Քննիչը թույլ կտա, նոր կբացեմ, ոչ մի խնդիր չկա։ Ասել եք արդեն։ Հա, հա, սպասում եմ, որ դուք ասեք, որ ինքն ասի։ Հա, դրա հետևն եմ խոսում, սպասում եմ։ Հիմա ինչի՞ չեք բացել դուռը։ Քննիչը թույլ կտա։ Իսկ քննիչը ինչի թույլ չի տալիս։ Փաստաբանը հիմա եկավ։ Մնացած բոլորը դուրս թող գան, դուրս եկեք, հեռախոսը դուրս եկեք։ Իրավունք Որոշում ինչ ուզում։ Քննչական բայց իրենց մոտ դուրս գան։ Վերջին անգամ եմ արդեն ասում։ Եթե չանջատես, դրանից եկա։ Ոնց լինի։ Պալուտ է։ Ինչ, բալիկ։ Հեսա Ձեռքիցս ի սկզբանե էիք ախր փորձում խլել, առանց որևէ օրինական պահանջի։ Մտել եք ներս ու հարձակվել եք, ձեռքիցս հեռախոսն եք խլում։ Օրենքով, ամեն ինչ օրենքով, ժողովուրդ ջան։ Եկեք դուք հորիացեք, հարգալից, ես ձեզ առաջարկում եմ փոխադարձ հարգանքը պաշտպանելով, Դուռը փակեցին, ինձ այստեղ մեկուսացրել են, որ հանկարծ որևէ ավելորդ խոսակցություն կամ կադր մենք չկարողանանք ստանալ։ Ահա այս վիճակն է Նիկոլական Հայաստանում, հարգելի հայրենակիցներ։ Հայաստանի թիվ 1 դավաճանը ուրիշներին է մեղադրում դավաճանության մեջ, պարզապես զավեշտալի իրավիճակ է։ Արցախը Ադրբեջանին հանձնած դավաճանը, Հայաստանի տարածքներում ադրբեջանցիներին նստեցրած դավաճանը, թուրք-ադրբեջանական օրակարգը սպասարկող դավաճանը, ահա այսպես Անդրանիկ Թևանյանին է մեղադրում դավաճանության մեջ աբսուրդային մի հոդվածով։ Ես չգիտեմ, այնտեղ ինչով են մտածել, իհարկե շատ երկար էին մտածում, արդեն գիտեք քանի օր է իրենք այսպես դրել, կարում էին, քանդում էին, շուլալում էին, նորից էին քանդում, չգիտեին, թե ինչ հոդված պետք է դնեն, որ հնարավորինս քիչ ծիծաղի առարկա դառնան։ Բայց դե արդեն այն իրավիճակ է ժողովրդավարության բաստիոն Հայաստանում, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե SMS-ներով է հրահանգներ իջեցնում սրա նրա դեմ գործ կարելու, այլ արդեն հանրահավաքի հարթակից է ասում, տեղով, ժամով, օրով, որ էսինչ օրը, էսինչ ժամին, ահա, սենց գնալու են, երևի նույնիսկ հագուստն էլ է նշում, ասում է, այս հագուստով կգնաք, առավոտյան որ արթնանաք, մի հատ սուրճ կխմեք, նոր կգնաք, կամ ընդհանրապես հենց արթնանաք միանգամից կվազեք, որպեսզի ձերբակալեք։ Թիվ 1 դավաճան, թիվ 1 թշնամի, Հայաստանի թիվ 1 թշնամին այս երկրում փաստորեն Անդրանիկ Թևանյանն է Նիկոլ Փաշինյանի համար։ Ուրեմն Նիկոլ Փաշինյան, լավ իմացիր, որ դու չես կարողանալու քո նպատակներին հասնել։ Դու այս ռեպրեսիվ միջոցներով չես կարողանալու վերարտադրվել։ Այսպիսով հայ ժողովրդին դու ավելի ես նյարդայնացնելու։ Այնպես ես անելու, որ նույնիսկ այն վերջին մարդն, վերջին անտարբերը, որ տանը նստած էր ու մինչև հիմա կամուկացի մեջ էր, գնար քվեարկության թե չգնար, այս քո ճղճիմ ստոր քայլերը տեսնելով նյարդայնանալու է ու հունիսի 7-ին տանից դուրս է գալու եւ գնալու է ու մերժելու է քո խմբակի ու այս թուրք-ադրբեջանական օրակարգը սպասարկող իշխանությանը։ Այնպես որ, հարգելի հայրենակիցներ, ահա դուք ինքներդ եք տեսնում, թե ինչ է կատարվում։ Հիմա այսպես հիմա դուռ փակել, հիմա փորձեմ բացեմ, տեսնեմ ինչ կանեն, միանգամից կխառնվեն իրար, նայեք։ Փորձեմ բացեմ, տեսնեմ ինչ են անում։ Սկսել եք, ժողովուրդ։ Նայեք, պարզապես զավեշտալի է։ Այսպես ինձ մեկուսացրել են սենյակում։ Ահա, տեսնում եք, սենյակում մարդ չկա։ Իրենք էլ այնտեղ քննչական գործողությունը դեռ չսկսած։ Տեսան, որ չեն կարողանում հեռախոսը ձեռքիցս խլել։ Հիմա էլ այսպես դուռ փակել են ու ինձ մեկուսացրել են։ Ահա այսպիսի աբսուրդ եւ մառազմ։ Ենթադրվում է, որ Անդրանիկ Թևանյանին այսօր կձերբակալեն, դե հրահանգը իջեցվել է, չէ, արդեն Վանաձորում հանրահավաքի ամբիոնից արձակուրդում գտնվող Նիկոլ Փաշինյանի կողմից։ Բայց դե չգիտեմ, իմաստ ունի թե չէ իրավապահ մարմիններին, դատարաններին, դատավորներին կոչ անել, որպեսզի գործեն օրենքի եւ օրինականության սահմաններում իրենց խղճի համաձայն, թե արդեն դա էլ է անիմաստ։ Համենայն դեպս, ինչպես ասում են, հույսը վերջինն է մեռնում, բայց դե հունիսի 7-ին շատ լավ հնարավորություն կա, որպեսզի մենք այս աբսուրդային եւ այս մառազմատիկ իրավիճակը, որը ստեղծել է Հայաստանի թիվ 1 դավաճան Նիկոլ Փաշինյանը, այս իրավիճակին մենք վերջ դնենք։ Ես հիմա ուղիղ, ահա, կարծես դուռը բացվում է։ Սկսել են արդեն։ Խնդիր չկա։ Օրինականության սահմաններում ես ի սկզբանե էլ ասեցի, որ պատրաստ եմ անջատեմ, ոչ թե մտան ու հարձակվեցին իմ վրա։ Այդ էր իրավիճակը, ուղիղ եթերում այդ ամեն ինչը ֆիքսվել է։ Ես հիմա անջատում եմ, հետևեք մեր էջերին, մանրամասները արդեն կտեղեկացնենք։